Thank you, Mr. Deval, for Շնորհակալություն պարոն Դեվալ հարցազրույցի հրավերն ընդունելու համար, թույլ տվեք սկսել ձեր նոր գրքից, Սև այգու նոր հրատարակությունից, ինչ է նորը ձեր գրքում, ինչ կարող եք ասել։ Well, I mean, in a sense, nothing has changed. I'm in a sort of black humor. I called the book to myself, Even Blacker Garden. Ըստ էության ոչինչ չի փոխվել եւ այս գիրքը կոչել եմ ավելի սև այգի, որովհետեւ ամեն ինչ նույնն է կամ միգուցե փոքր ինչ ավելի վատ Ղարաբաղյան խնդրում։ Խոսել եմ իմ հրատարակչի հետ, փորձել ենք ներկայացնել հիմնարար մի գիրք հակամարտության մասին եւ որոշեցինք, որ ժամանակն է թարմացնել գիրքը։ Գրքի հիմնական մասը նույնն է, սակայն եզրակացությունների մասն է նոր եւ կան մի քանի նոր լուսանկարներ։ Եվ իմ եզրակացությունները ավելի մռայլ են այս անգամ, քան նախորդ։ Bring it up to the present and write a new conclusion and one or two photographs, and so it's basically the same book but updated, and my conclusions are a little more bleak this time than they were last time. And Եվ որոնք են գրքում տեղ գտած ձեր հիմնական եզրակացությունները? Your conclusions in book? Well, I think the dynamic of the conflict is basically the same. Obviously, what has changed in the last 10 years is that Հակամարտության դինամիկան հիմնականում նույնն է, այնինչ փոխվել է նախորդ 10 տարում հետևյալն է. Ադրբեջան դարձել է ավելի հզոր, ավելի հարուստ։ Երբ այցելեցի Ադրբեջան 1995-ին, այդ երկրի համախառն ներքին արդյունքը $3 միլիարդ էր։ Այժմ այն կազմում է $70 միլիարդ եւ սա մեծ փոփոխություն է։ Սակայն մյուս կողմից կարող եմ ասել, որ ըստ էության ոչինչ չի փոխվել, բացի Ադրբեջանի ընկալումից ի դիսկ մասին։ Ադրբեջանն իրեն ընկալում է որպես ավելի հզոր մի խաղացող ու հետեւաբար Ադրբեջանը դարձել է սակավ ճկուն, քան 10 տարի առաջ էր։ 10 years ago. It's interesting. And next year we will have 20 years of ceasefire, but unfortunately Մյուս տարի կլրանա Ղարաբաղյան զինադադարի 20-ամյակը, սակայն դժբախտաբար մենք դեռևս չունենք խաղաղության պայմանագիր։ Մյուս կողմից տևական ժամանակ է, ինչ չեն հանդիպել Հայաստանի ու Ադրբեջանի նախագահները։ Ինչպես կբնութագրեք ներկա իրավիճակը Լեռնային Ղարաբաղի շուրջ? For several months. So what is your assessment on current situation? Well, I think the current situation is, I call it sort of stably unstable, or obviously the ceasefire line of contact, unfortunately, there are now more dangerous weapons on either side. Ներկա իրավիճակը կարելի է բնութագրել որպես կայուն անկայունություն։ Այսօր շփման գծի երկու կողմերում էլ գտնվում են ավելի վտանգավոր սպառազինություններ եւ յուրաքանչյուր տարի շփման գծում զոհվում են 30-ից 40 հոգի։ Սակայն ամենակարևոր խնդիրն այն է, որ շատ քիչ վստահություն կա Հայաստանի ու Ադրբեջանի նախագահների միջև։ Կարծում եմ նրանց միջև մարդկային հարաբերությունները այդքան էլ լավ չեն։ Օրինակ ժամանակին Դմիտրի Մեդվեդևը փորձում էր երկու նախագահների նստեցնել նույն սեղանի շուրջ, սակայն չեմ տեսնում, որ նույնը ցանկանում է անել Վլադիմիր Պուտինը։ Պուտինը թերևս փոքր-ինչ ցինեկաբար է տրամադրված Ղարաբաղյան հակամարտության նկատմամբ, ինչպես շատ այլ բաների, եւ նա անձամբ լավ փորձ չունի միջնորդության առումով, երբ օրինակ 2004-ին փորձում էր այդ անել։ Միացյալ Նահանգների ներկայիս պետքարտուղար Ջոն Քերին ենթադրաբար շահագրգռված է այս հարցում, սակայն կարծում եմ, որ դինամիկան դեռ նույնն է։ Հայաստանում, Ադրբեջանում ու Լեռնային Ղարաբաղում դիմադրությունը փոփոխությունների նկատմամբ ավելի ուժգին է, քան միջազգային հանրության ճնշումը այդ փոփոխությունները կյանքի կոչելու համար։ I think we're not seeing, I think the dynamic is still the same, that the resistance in Armenia and Azerbaijan and Karabakh to change is bigger than the international pressure to make a change. Okay, recently we saw that Russia started to supply Azerbaijan. Վերջերս մենք ականատես եղանք, թե ինչպես է Ռուսաստանը մոտ $1 միլիարդ զինտեխնիկա մատակարարում Ադրբեջանին։ Ինչ կարող եք ասել այս կապակցությամբ? Well, clearly this is an interesting development. I mean, clearly Russia has also sold Սա հետաքրքիր զարգացում է։ Ռուսաստանը նաև զենք է վաճառում Հայաստանին զեղչված գներով։ Մոսկվան սպառազինություն է վաճառում երկու կողմին էլ։ Կա բավականին ցինիկ մի հայտարարություն, թե քանի դեռ չկա խաղաղություն, կարելի է գումար աշխատել պահպանելով ուժերի հավասարակշռությունը։ Կարող են լինել նաև այլ մոտիվներ, օրինակ սա կարող է ակնարկ լինել Հայաստանին, որ ճիշտ ժամանակն է անդամակցել Եվրասիական միությանը։ To Armenia about how it's a good time to join the Eurasian Customs Union, that may also be a factor. Tom, what is your prediction on Karabakh conflict dynamics? Ինչ կանխատեսում ունեք Ղարաբաղյան հակամարտության առնչությամբ? Հնարավոր է արդյոք ռազմական գործողությունների վերսկսում? Well, I think today it's unlikely.
I think obviously we're looking at the Azerbaijani side, which is Ռազմական գործողությունների վերսկսումն այսօր քիչ հավանական է, ակնհայտ է, որ ռազմական գործողությունների հնարավոր վերսկսման առումով մենք նախ եւ առաջ հայացք ենք գցում ադրբեջանական կողմին, ավելի հավանական է, որ հենց այն կցանկանա վերսկսել ռազմական գործողությունները, բայց մյուս կողմից Ադրբեջանը շահագրգռված չէ ռիսկի դիմել, որովհետեւ կարող է կորցնել այն հսկայական հարստությունը, որը կուտակել է, եւ կարող է կորցնել այդ կուտակածը մեկ շաբաթում, եթե պատերազմը ընթանա ոչի նպաստ իրեն, սակայն մյուս կողմից գտնում են, որ կան երկու վտանգներ, առաջին մտավախություն կա, որ ռազմատենչ հռետորաբանությունը կարող է ի վերջո հանգեցնել այնպիսի մի իրավիճակի, որ Բաքուն այլևս չկարողանա ետ կանգնել։ Մյուս վտանգը կայանում է նրանում, որ շփման գծում փոքր մի պատահար կարող է հանգեցնել ռազմական գործողությունների վերսկսմանը։ Բացի այդ, հայկական կողմից որոշ, այսպես ասած, տաք գլուխներ կարող են կարծել, թե շփման գծում տեղ գտած որևէ միջադեպին ի պատասխան ավելի ձեռնտու է ռազմական գործողությունները սկսել շուտ, քան թե ուշ։ Some hotheads, shall we say, on the Armenian side, who think if we're going to have a war, let's have it sooner rather than later. Who would respond to some kind of incident on the line of contact. And maybe last question: can we expect some kind of changes here in South Caucasus? Կարող ենք որոշակի փոփոխություններ սպասել Հարավային Կովկասում, օրինակ ռուս-վրացական հարաբերությունների նորմալացումից հետո։ Maybe some kind of stabilization of the situation. Maybe in quite a more distant prospect, possibly the reopening of the railway in Abkhazia. Հնարավոր է, որ երկարատև կտրվածքով տարածաշրջանն ավելի կայուն լինի Աբխազիայում օրինակ։ Կարող են լինել նաև այլ դրական տեղաշարժեր, սակայն դժբախտաբար Ղարաբաղյան խնդիրն ունի իր սեփական բացասական դինամիկան, որը հատուկ է ու վերաբերում է Հայաստանին եւ Ադրբեջանին։ Երկու կողմերն էլ գերի են այս հակամարտությանը եւ ելքի ճանապարհ չեն գտնում։ Kind of taken prisoner by this conflict, and I don't see that they found a way to get out of this conflict yet. Okay, thank you very much for the interview. Thank you.